Ողջույն, հարգելի հայրենակիցներ, քաղաքացիական պայմանագիրը հերթական անգամ պարտվեց Մայր Հայաստանին։ Մենք, ինչպես հայտնի է, դատական հայց էինք ներկայացրել ընդդեմ նրանց ապօրինի որոշման, որը վերաբերում էր մեր թիմակից Սոնա Աղեկյանին ավագանու մանդատից զրկելուն, եւ ահա դատարանը որոշում կայացրեց, որ դա ապօրինի էր այդ որոշումը եւ դա ըստ էության քաղաքական հետապնդում էր, քաղաքական կամայական որոշում էր, եւ դատարանում մենք հաղթել ենք քաղաքացիական պայմանագրին, նրան կցվածներին եւ բոլոր այն հաճախորդներին, որոնց համատեղ ջանքերով իրենք զրկել էին Սոնա Աղեկյանին մանդատից։ Այս գործընթացի հետ կապված մանրամասները հետագայում կներկայացնեմ, նաեւ կխոսենք այլ դատական հայցերից, որը ներկայացրել է Մայր Հայաստանը, ձգտելով պաշտպանել մեր քաղաքացիների շահերը։ Այս պահին ուղղակի այսքանը արձանագրենք, որ քաղաքացիական պայմանագիրը իր որոշումներով շարունակաբար պարտվում է եւ պարտվելու է Մայր Հայաստանին։ Առայժմ այսքանը, շնորհակալություն։